Բարի օր սիրելի հեռուստացի դող։ Այսօր պատրաստելու ենք կարտոֆիլով շատ համեղ ուտեստ, որը հին ուտեստ է իմ համար ավանդական, որովհետև իմ մաման կպատրաստեր եւ իմ նույնիսկ տատիկը։ Շատ հեշտ է պատրաստվում եւ vegetarian կամ բուսակերների համար շատ համեղ դարբերակ է, հեշտ է պատրաստվում ու հետաքրքիր համայնություն ունի, որովհետև կարտոֆիլին վրա մի քիչ թեթև բլղուր ավելանում ու թեթև համեմունքներ, էս է ամենը։ Իսկ այսօրվա բաղադրատոմսի համար մենք ինչ ենք արել։ Այստեղ ունենք արդեն կարտոֆիլները, որոնք խաշել ենք նախապես, որովհետեւ ավելի արագ պատրաստենք միասին։ Մենք այստեղ ունենք 4-ից 5 հատ կարտոֆիլ, որը լիովին խաշել ենք։ Այստեղ տեսնում եք ազատ կեղ կամ մաղդանոս, մի փունջ, օգտագործել ենք ամենավերջում ու ունենք կանաչ սոխեր։ Իսկ այստեղ տեսնում եք սոխը մանրացրել ենք, էսի պետքա սոխորացանենք, այսինքն տապակենք ցիտապտղից հետո ու արդեն ավելացնենք աղցր եւ կիմա։ Եվ իհարկե extra virgin ցիտապտղից հետ։ Ոնց ենք սկսում, որովհետև հիմա կարտոֆիլները մի քիչ տաք են, բայց մենք կարող ենք սկսել կեղվելու, կեղվելուց հետո պետքա ջզմենք։ Հիմա ես ուզում եմ կեղվեմ, փոքր տանակովս, ամենափոքր այս ներկաբահին, ու հետո պետքա ջզմենք։ Կարող եք ինչ տեսակ կորձիկ որ ունեք, օրինակ եթե փյուրեի կորձիկ ունեք, կարող եք փյուրեի կորձիկով էլ ջզմել, բայց ես այսօր դենց ցերքի ջզմիչով եմ անելու, որովհետև ամեն դուն չէ որ ամեն տեսակ կորձիկ ունենում է, դուք գիտեք որ ես մտածում եմ փոլորին եւ ամեն տեսակ պայմանները, որպեսզի փոլորը պատրաստեք համովություններ։ Այսպես գեղվում ենք ու մի կողմ ենք տնում, որպեսզի փոլորը մեկ իրար վրա շաղենք։ Իմիջայլոց, քանի որ իմ հայրս բուսագեր է եւ 10 տարեկանից, մենք մեր դունը միշտ մայրս որ պատրաստում է ինչ-որ ջաշ, միշտ մի հատը միսով է պատրաստում, մի հատը առանց միսի, ու էսի միշտ անում է պապայիս, ավելի ճիշտ է մի հատ էլ էս տեսակ տարբերակով ունենք, բզդիկ գլորիկներ ենք անում ու տապակում ենք, էդ էլ կպատրաստեմ մի օր, քանի որ այն էլ է շատ համով, բայց ուզեցի առաջ էսի անեմ, հետո ուրիշ անգամ էդ կանենք։ Եթե այսպիսի բաղադրատոմսեր շատ սիրում եք, անպայման ովքեր որ մեզ նայում են, մեզ թող գրեն, կամ եթե YouTube-յան ալիքում արդեն բաց տողած ծեր հաղորդումները որ նայում եք, մեզ գրեք, մենք կպատրաստենք ինչ որ ուզում եք։ Կեղվում ենք, շարունակում ենք կեղվել եւ ցեզ պատմում եմ այս իրականում այս ուտելիքը Բաքի ժամանակ են շատ պատրաստում, օրինակ մեր ռեստորանում ես հատուկ մենյու ունեմ, որը Բաքի ժամանակ եմ անում, դրա մեջ կա հայկական իջը, կարտոֆիլը, կարտոֆիլով կուֆտան, որը ասում ենք ոսպով կուֆտան եւ այլն։ Դրանք ամենը, օրինակ կամ սուտ դոլման, որը յալանչին է, նրանք ամենը Բաքի ժամանակ մենք վայելում ենք։ Չնայած իմ մենյուիս մեջը բուսական ուտելիք շատ կա, քանի որ միշտ հաշվի եմ առնում, որ մարդիկ ամենը չէ որ միս սիրում են, բայց դե Բաքին ավելի հարուստ է լինում։ Ուրեմն այս հաղորդումը կարող եք save անել, իրար ուղարկել ու Բաքին հիշել ու պատրաստել։ Ահա, մեր կարտոֆիլները արդեն պատրաստ են։ Ավելացնում ենք այսպիսի բնակի կամ թասի ու հետո պետքա ջզմենք։ Մի հատ լվացվեմ ու կամ։ Դե ինձ սիրելիներս արդեն կդրատել ենք, հիմա պետք է մաշնենք, այսինքն ջզմենք, կարող ենք այս մաշով կամ ջզմիչով արդեն սկսել, մի թեթև ստեղ պատրաստել եմ տաքչուր, կարող եք մի քիչ տաքչուր ավելացնենք, որ ավելի հեշտ լինի, ու իմիջայլոց ես տապակին տակ արդեն գրակը բարձրացրել եմ, որպեսզի ավելացնեմ ցիտապտղից հետ ու սոխը տապակենք։ Հիմա էսի միջև տապակենք, ուրիշ բան էլ պետք է անենք, իրականում կարող ենք մեր մանր բլուղուրը վերցնել։ Օգտագործում ենք Maranigi մանր բլղուրը,
այսպիսի բնակի մեջ ավելացում եմ կես բաժակ ու իրա վրա դակ ջուր։ Մի հատ խառնում ենք ու ես սիրում եմ այս էտապին ավելացնել մի քիչ աղ, 2 տեսակի բղբեղ ու խառնենք ու թողենք մի կողմ։ Մինչև մենք մեր կարտոֆիլը մաշնենք կամ ջզմենք, արդեն ինքը պատրաստ կլինի։ Այստեղ արդեն տեսնում ենք, որ պատրաստ է ցիտապի տրիցետը եւ սոխը։ Ավելացնում եմ մի քիչ լավ ցիտապի տրիցետ ավելացնում ենք մոտավոր 4 բաժակից կես բաժակ, որովհետեւ ուրիշ յուղային չունենք։ Մի տետև աղ ենք անում միշտ սոխի վրա։ Ու թողում ենք մինչև լավ տապակվի։ Մենք շարունակում ենք մեր կարտոֆիլը ջզմել։ Երբ որ դունը մարդ է լինում, այսինքն եթե դիգիններն են պատրաստում, կարող են իրենց զույգին կամ իրենց հորը կամ իրենց եղբորը կանչել եւ իրենք օգնեն այս էտապին իրենց սակում։ Համեցեք ես ձեզ կարաս ինձի դաս, եթե լավ է, ես շարունակեմ, իբրև ես եմ արել։ Ավելացնում ենք սև բղբեղ, մի քիչ կարմիր բղբեղ, բղբեղի եւ լոլիկի մածուկները, մանր բլղուրը, որը արդեն ջուրով թրջել ենք եւ համեմունքով, մի հատ խառնում ենք, արդեն տեսնում ենք սոխը գրեթե պատրաստ է, մի 2 րոպեից ընդհանրապես պատրաստ կլինի, մի քիչ ենք խառնում մեր կարտոֆիլը ու հետո պետքա շաղենք։ Երևի քիչ սև բղբեղ ավելացնեմ սրանից։ Իսկ մենք ինչ ենք մոռացել ավելացնել ամենակարևոր համեմունքը՝ քիմիոնը։ Գնում ենք բերենք։ Ավելացնում եմ քիմոնը։ Խառնում եմ։ Արդեն շատ համով իդեալական հոտ ենք առնում, մենք մեր դաղավարում, մնում է միան սոխը ավելացնենք ու շաղենք։ Ավելացում ենք սոխը, որը տապակել ենք, արդեն պատկերացնում եք համերը։ Ցերնոս է վերցնում, իրականում մի հատ խառնենք, որպեսզի մի քիչ տաքանա, հովանա եւ ես չայրիմ։ Դե ինձ սիրելիներս, մի հատ շաղում ենք։ Ու հետո արդեն կարող ենք մատուցել։
Իրականում մի թեթև պետքա թույլ լինի, որովհետև այս տեսակ կարող ենք ասել գոլոլակներ կամ քուֆտեներ, երբ որ պատրաստում ենք, բլղուրի ինքը մեծանում է հետո, դրա համար ինքը ավելի կքարանա ու դրա համար մի քիչ ավելի պետք է թույլ լինի, որ դեղ թողենք իրեն ամրանալու։ Հիմա արդեն պատրաստ է, պետք է մատուցման ափսեն բերենք, այստեղ բահերենք մեր համով նոր քինիներին ետևը, քարե քինիները, որը ես փորձել եմ ու շատ եմ հավանել, հույսով եմ դուք էլ կփորձեք, արդեն կասեք։ Իրականում այսպես պետքա բացենք ափսեի վրա։ Ամփոփ չտնում ենք, հետո պետք է բացենք բնակի մեջ։ Մի թեթև կարող ենք կողքերը ավելի բարձր անել, որպեսզի հիմա մի քիչ սոխ մաղդանոց պետք է տնենք, ունենա տենց ավելի վոլյում։ Բայց շատ համով է իրականում։ Հեշտ է պատրաստում, չէ՞։ Ինձ կքրեք, եթե հավանել եք այս բաղադրատոմսը։ Մի քիչ բարձրունք եմ անում։ Հիմա պետք է արդեն սոխի մաղդանոցը կտրատենք։ Ուրեմն վերցնում ենք կանաչ սոխը։ Մանր կտրատում ենք։ Պետք է ավելացնենք սոխ եւ մաղդանոց։ Այսքան էլ ավա, մեկ էլ ազատ կեղ, ոչերը հանում ենք ու կտրատում ենք մանր, այսինքն պայման չէ շատ մանր, ինչքան կարող եք, օքեյ, ուրեմն լցնում ենք մեջտեղում, ու կողքերը սոխը, կարող եք ձեր ցանկացած վիճակով իրականում մատուցել կամ զարդարել, ես ամեն անգամ ինչ-որ ձև եմ, ուրիշ ձև եմ մատուցում, հետ էլ է շատ հետ է։ Դե ինձ սիրելիներս, արդեն այսօրվա մեր ուտեստը պատրաստ է, անպայման կպատրաստեք, գիտեմ, որ սպասում եք իմ փորձարկությանը, փորձում ենք իրար հետ։ Առաջ որ փորձեմ հիշեցնեմ, որ չմոռանաք հետևել Համիկ Ախնիկ էջերին Facebook եւ Instagram եւ չմոռանաք նույնպես subscribe անել Բաժանորդագրվել YouTube-յան ալիքում, որպեսզի պատճ չթողնեք ոչ մի պաղատադոմս, ոչ մի հաղորդում եւ ոչ մի ծիծաղելի բահ։ Որտեղից ուտենք, ստեղից։ Շատ համով է, քիչիկ կծու է, բայց իմ համար օքեյ է, կարծեմ իմ գործընկերների համար էլ է օքեյ։ Շատ հեշտ է պատրաստվում, ինքը ոչ էլ ծանր է, իրականում միան օգտագործել ենք ցիտապտղից հետ, այսինքն բոլոր բաղադրիչներն էլ առողջարար են։ Մի խոսքով շատ համով ուտեստ եւ իհարկե շատ անուշիկ մատուցմամբ այս ափսեն Թոնյանայից ենք վերցրել, շատ հետաքրքիր կոլեկցիա ունի, դուք էլ կարող եք օգտագործել եւ իհարկե չմոռանաք ամեն օր նույն ժամին մեզ նայել, սպասել, առավոտ ժամը 9-ին եւ երկրորդ կեսին 17:00 Կենտրոն TV եթերում։